Ինչի հետ եք ասոցացնում Ինգո բառը՝ ապահովության, կայունության, հուսալիության։ Պատասխանները բազմաթիվ էին, բայց նույնաբովանդակ ապահովագրական ընկերությունը յուրահատուկ կերպով շնորհակալություն է հայտնում իր գործընկեր տուրիստական կազմակերպություններին, եւ դա անում է 20-ամյակին նվիրված միջոցառումների շրջանակներում։ Ներկաները անմիջական ու ջերմ մթնոլորտում շփվեցին ու միաժամանակ նաեւ զբոսաշրջային սեզոնի բացումն ազդարարեցին։ Մեր երկարամյա գործունեությունը արդեն իսկ խոսում է դրա մասին, որ տուրիստական ընկերությունների մեծ մասը վստահում են մեզ, այսինքն մեր մատուցած ծառայությունները, այն որակով եւ չափանիշները, որ մենք խոսք ենք տալիս, դա էլ փաստացի իրականացնում ենք, հասցնում ենք տեղ եւ կատարելագործում ենք ժամանակին համընթաց։ Գիտեք, Ինգո Արմենյանը իհարկե միշտ առանձնացել է նախ իր սպասարկման որակով առաջի հերթին, հա, իր յուրահատկությամբ, եւ այդ ամենի արդյունքում Ինգո Արմենյան ձերքաբերում բերել եւ շարունակում ձեռք բերել, հա, մեծ քանակությամբ հաճախորդներ եւ գործընկերներ։ Աստվածը գործով է ապացուցվում։ Տարեկան 35-ից 37 000 ճանապարհորդելու մեկնող անձ է ապահովագրվում Ինգո Արմենյայում, եւ ընկերությունը համագործակցում է 120-ից ավելի տուրիստական կազմակերպությունների հետ։ Ինգո Արմենյան, հանդիսանալով Հայաստանի առաջատար ապահովագրական ընկերություններից մեկը, մեզ համար ներշնչում է վստահություն։ Ժամանակակից մեթոդոլոգիայով են աշխատում, բոլոր նորարարությունները կիրառում են, բացի դրանից հուսալի են, բարեհամբույր են աշխատողները։ Շատ լավ համագործունեության պատմություն ունի Ինգո Արմենյան ընկերությունը, այդ թվում նաև ձեզ հետ համագործակցության, եւ հուսով ենք, որ նույնքերպ այդ համագործակցությունը կշարունակվի։ Միջոցառման անակնկալները շատ էին, այդ թվում 10 ուղևորություն դեպի Ծաղկաձորի Մարիոթ հյուրանոց, իսկ գլխավոր մրցանակը դեպի Եվրոպա ճանապարհորդելու հնարավորություններ։ Ռավելոն, Ռավելոն, ոչ մեկը դատարկա ձեռն տուն չգնաց, նաև կորպորատիվ հուշանվերներ էին պատրաստվել, իսկ բարձր տրամադրությունը յուրաքանչյուրի անբաժան ուղեկիցներ մինչև վերջին րոպեն։ Սաթերի Քայրապետյան, Էդվարդ Մինասյան, Հորիզոն։